Ներես ողջույն բոլորին, ինչպես եք, հուսով եմ, որ լավ եք, և բարի գալուստ, իմ ալիք, սկսում եմ նոր վլոգ, այսօրվա վլոգը սկսում եմ երեկոյան, հիմա շատ ուշ ժամ չի մեզ մոտ, մոտարապես ժամը 5-ի կողմերնա, ու որոշել եմ գաթա պատրաստեմ, այստեղ արդեն պատրաստել եմ բոլոր ինգրիդիենտները, անմահական համեղ թակավորական գաթա ենք պատրաստելու, խմորը վերցրել եմ այսպես պատրաստի, արդեն հանել եմ ինքը հետա եկել, այստեղ 900 գրամ է, ու այս խմորով առաջի անգամ պետք է պատրաստեմ, հուսամ ամեն բան լավ կլինի, առանց դրոժի, ես դրաժավոյ, գաթաների համար ցանկալի է, որ խմորը լինի առանց դրոժի, իսկ դրոժով տարբերակը, եթե գնում եք, շատ լավ է լինում կրոսանների համար, մի խոսքով գնացինք, ուրեմն մեզ ինչը անհրաժեշտ, վերցրել եմ այստեղ մի բաժակ ընկույզ, ալյուր մեկ բաժակ, շաքարավազ մեկ բաժակ, մի փոքր արակ, դարչին, վանիլ և աղ, հիմա սկզբի համար ինչ եմ անում, այս ընկույզը պետք է տեղափոխենք թավայի մեջ և մի փոքր բովենք, որպիսի բաց թողնի իր անուշ բույրն ու յուղերը, գնացինք բովեմ և վերադառնամ, ուրեմն մինչ ընկույզը բովվում է, այստեղ խառնում եմ ամանի մեջ շաքարավազը, ալյուրը, լցնում եմ համեմունքները, որ վերցրել եմ, աղ, դարչին և վանիլին, ես դարչինով գաթա շատ-շատ եմ սիրում, ինչպես նաև ավելացնում եմ այս կարակը, ավելացնելու եմ նաև մի փոքր բուսայուղ, որպեսի ավելի խրտ-խրթան ստացվի մեր խորուզը, և հիմա այս ամեն ինչը ձեռքերով խառնում ենք իրար, ընկույզի բույրը արդեն շատ անոր զգացվում է, դարչինի բույրը, միախառնվել անկույզի հոտի հետ ու շատ անուշ է ստացվել, վերջ աղջիկներ ջան, խորիզը այսպես է ստացվում, սովորական խորիզի նման, ուղղակի մեջը ընկույզով, ընկույզն էլ շատ չեմ մանրացրել, որպեսի ատամի տակ զգացվի, այդպես ավելի համեղ կլինի, հիմա մեզ մնում է բացենք խմորը և խորիզը տեղափոխենք խմորի վրա և կլոր պատատենք, ոնց որ գաթանենք պատատում ու կտրատենք, ծույց կտամ, թե ոնց եմ կտրատելու, վերջ աղջիկներ ջան, խմորը բացել եմ, խորիզը լցրել եմ մեջը, այստեղ մի փոքր այսպես հատված եմ թողնում, որ պատատելուց խորիզը մեջից չթափվի, ու հիմա գաթայի նման կլոր պատատում ենք, պատատեմ ու վերադառնամ, վերջ, պատատելուց հետո երեսը հարած ձու եմ կսելու, մի փոքր կաթի հետ խառնած, այստեղ միայն ձվի դեղնուցն է, դեղնուցով ավելի լավ է լինում, կսում ենք երեսը, այսպես, և պետք է կտրատենք արդեն գաթայի նման, ես ձուն կսում եմ, նոր կտրատում եմ, այդպես ինձ ավելի հեշտ է լինում, և իհարկե սկսում ենք կտրել, և կտրելու ենք բավականին շատ շեղակի, այսպես կտրատում ենք, որ շատ շեղ ստացվի շերտերը, այդպես ավելի գեղեցիկ է բացվում, կտրատում ենք, տեղափոխում ենք տապակի մեջ և ուղարկում ենք ջեռոց, որը արդեն նախապես տաքացված է 180 աստիճանով, և թխում ենք վերջ, թխեմ վերջացնեմ և ցույց տամ, թե ինչ արդյունք ենք ստացել, ենես ջեռոց ուղարկելուց առաջ վրան մի փոքր կունջութի սերմել եմ ցանում, որ թխվելուց հետո ավելի սիրուն տեսք ունենան, և վերջ կարելի է ուղարկել ջեռոց արդեն պատրաստվելու այս համեղ գաթաները, ջան, այս էլ մեր գաթան արդեն պատրաստա, շատ համեղ սենց սիրուն ոսկեգույն ախորժելի գաթայա ստացվել, ես սրանից չեմ փորձել, ամուսինս փորձեց ու ասեց, որ շատ-շատ համեղա, իսկ ես ինձ զսպում եմ, ջան, դիմանում եմ գայթակղությանը, որ առավոտ հանգիստ խղճով մի հատ սուրճ խմեմ սրանով, հիմա արդեն ուշա չեմ ուզում է ժամին քաղցրու տեմ, այս դավուլը ընդեղ խաղում է, ձայները հանում, ուրախանում է, այդ չի լացում էլի, որ չի մանակ երեխան լացում է հանկարծ, ընդհանրապես հիմա տենց ուրախանում է, դա Հայկոյի հետ է խաղում, իսկ ես ընթացքում գնամ խոհանոցս կարգի բերեմ, որովհետև ամենուր ալյուրի հետքեր են, այս ընթացքում Դավիթն էր արթնացել ու դրա համար չհասցրեցի կարգի բերեմ խոհանոցս, ցույց չեմ տալիս, որովհետև մեր խոհանոցում հիմա լրիվ 18 պլյուս տեսարանա, նյարդերից թույլ մարդկանց մոտքը արգելվում է, ոնց որ կգնամ հիմա սիրուն կմաքրեմ, կպլպլացնեմ, քանի երեխեքը խաղում են իրար հետ ու կգնամ արդեն իրանց կպատրաստեմ քնելու
կքնեն ու ես վերջապես կհանգստանամ այս օրվա վերջում։ Աղջիկներ ջան, մեր մոտ արդեն վլոգի հաջորդ օրն է։ Մի փոքր դիմահարդարվել եմ, իսկ արքեմ էր, որովհետեւ պետքա տնից դուրս գանք ու հիմա ուզում եմ արագ մազերս հարդարեմ, մի 5 րոպեվա մեջ, շատ արագ պետքա մազերս հարդարեմ, առավոտ բացել եմ իրանց ու թեթևակի ֆենով չորացրել եմ ուղակի, ասեմ, որ ես մազերը ընդհանրապես չեմ կարող հարդարեմ, այնտեղ ինչ որ պրիչոսկաներ չեմ կարողանում անեմ, լվացել եմ այս շամպունով, Estelle ֆիրմայի, ինքը Abiom-ի համար է նախատեսված ու ոչ մի բայզամ, դիմակ, բան չեմ արել, որ գոնե մի քիչ չոր լինի մազի տեքստուրան ու այդ լոքոները պահեն, մի խոսքով ասեմ լոքոներ անեմ այս հարթուկի օգնությամբ, այնտեղ ինտերնետով եմ տեսել, տեսնենք հենց ինձ մոտ կստացվի թե չէ։ Վերցնում ենք մազը, պտտում ենք ու այսպես իջացնում ենք, ստացվում է այսինչ լոքո, այստեղ դաբուլի մոտ խաղում է, մի խոսքով այդքան էլ դժվար չի, ոնց հասկացա, այսպես, հիմա արագ անեմ ու ձեզ էլ ցույց տամ։ Արդյունք ստացվեց մազերս արթուկով լոքոներ անելուց հետո, էլի եմ ասում, ես մազերի հետ ընդհանրապես չեմ կարողանում աշխատել, ֆենել ընդհանրապես չեմ կարողանում ուղիղացնել մազերս, ոնց ուղիղացնում, միակ սենց ուրած ինչ-որ բան են ստացվում, այս տեսակ լոքոները իմ մազերը լավ չի պահում, որովհետև իրանք ծանր են մի տեսակ ու չգիտեմ, մի խոսքով չի ստացվում իմ մազերի հետ կապված ինչ-որ բաներ անելը, բայց ես որոշեցի փոփոխության համար այսպես թեթև ալիքներ անեմ արթուկի օգնությամբ։ Գիտեմ, հեսա մի կես ժամ հետո, այսքան տանջվելուց հետո նորից մազերս հավաքելու եմ հետ, որովհետև ինձ ահավոր անհարմար է, հատկապես երեխեքի հետ։ Մի խոսքով գրեքը տեսնում ինձ զազում է, այսպիսի լոքոներ թե չէ կոմենտների մեջ, մենք էլ պատրաստում ենք տնից դուրս գանք, հայկին պիտի տանեմ պարապունքի, այդպես գնանք մի բաժակ թեյ խմենք Կարենի հետ, երեկո պատրաստած զգաթաներով, քանի դեռ մի քիչ ժամանակ կա, հետո արդեն երեխաներին էլ հագցնեմ, փոխեմ ու տնից դուրս գանք, հայկին քանի օրակ ես չեմ տարել պարապունքի, որտեղ դավուլը հիվանդ էր ու չի կարողանում տնից դուրս գալ, այսքան բան, հա մեկ էլ ասեմ, տերմոզաշիտը չեմ արել մազերից, դուք տենց չանեք հանկարծ, առանց տերմոզաշիտայի ձեր մազերը չվարեք թափեք իմ նման, ուղղակի քանի որ ես 1000-ից 1 եմ սենց բաներ անում, ինձ թվում է մի անգամով ոչ մի բան չի լինի, այդպես օրվա ընթացքում էլի անպայման կմիանամ ձեզ։ Դուրս եկանք աղջիկներ ջան ու ուղևորվում ենք պարապունքի, դուրսում եղանակը շատ լավն է, մեր տրամադրությունն էլ շատ բարձր, Դավուլ, ճիկ, վերադարձանք տուն ու որոշեցին Կարենի հետ մի հատ համով սուր չխմենք, երկու հատ այսինչ կապուչինա ենք վերցրել, պետք է փորձեմ, չգիտեմ, առաջի անգամ եմ վերցրել, հետևը այսպեսի կակաո կա վրան դցնելու համար, հիմա արագ պատրաստեմ, գնանք Կարենի հետ մի հատ համով սուր չխմենք, մի քիչ հանգստանանք ու անցնենք մեր հետագա գործերին։ Եղանակը բավականին լավն է, տաքացել է հագին եղանակը մեր մոտ, 20-21 աստիճանը, արդեն սենց բարակ թեթև ժակետ եմ հագել տնից դուրս գալուց, հուսամ են ձմեռային հաստ կուրտկաները էլ չենք հագնի, բայց առավոտ անենց անձրև էր գալիս, հելի նայեք ստեղ ինչ հակատարվում, մեր քաղաքում ջրահեռացում գոյություն չունի, մենակ շենքեր են սարքում, մի գլուխ ջուր եկել, այսպես հավաքվել, հիմա այս ջուրը
քաշելու համար նասոս են օգտագործելու, որ այս ամբողջ ջուրը կարողանան ցամաքեցնել այստեղից։ Այդպես։ Գնամ արագ դուրսանեմ վերադառնամ տուն։ Ձեզ էլ ուզում եմ այսօր ասեմ հաջողություն։ Միշտ հանդիպում։ Անպայման բաժանորդագրվեք Իմալիքին, թողեք կոմենտարիաներ պարտադիր, եղեք ակտիվ, լայքեր թողեք Իմալիքում, որովհետև դա շատ-շատ հաճելի է իմ համար, ձեր կոմենտները ամեն անգամ կարդալը շատ-շատ հաճելի է ու շատ լավ էներգիա է տալիս ինձ, նաև օգնում է, որպեսզի ալիքս առաջ արժվի։ Նենց որ պաչում եմ բոլորին, միշտ հանդիպում։